Երեք ազգային ժողովը ընդունեց Նիկոլ Փաշինյանի կառավարության ծրագիրը։ Այն ընդունվեց բուրըն և խրոխտ ու հպարտ ծափայությունների ներքո։ Երբեմն ծրագրի քննարկումը ինձ հիշեցնում էր Օսկար մրցանակաբաշխություն, տեղ-տեղ էլ կոլխոզի ակտիվի ժողովներ, բայց ինչև է, այժմ խոսեմ ըստ էության։ Իր եզրափակիչ ելույթում վարչապետ Փաշինյանը փորձեց կարևոր ազդակներ հղել հասարակությանը, որի մեխը կրկնակի կամ երկրորդ քայլերթի կազմակերպումն էր։ Փաշինյանը որոշել է հասարակության հետ նոր քայլերթ սկսել արդեն հանուն տնտեսական հեղափոխության։ Իբր թե այս 10 ամիսների ընթացքում բոլոր խոստումները կատարել է, հիմա էլ նոր քայլերթ է սկսում։ Իբր թե թոշակները բարձրացրել է, աշխատավարձերը բարձրացրել է, աշխատատեղեր է ստեղծել, ներդրումներ է ավելացրել, ժողովրդի կյանքը լավացրել է, բոլոր խնդիրները լուծել է, հիմա էլ ասում է գնանք երկրորդ քայլերթի։ Կարծում եմ, ամեն ինչ շատ պարզ է, ժողովուրդը երկրորդ անգամ նույն գետը չի մտնի, որովհետև այս 10 ամիսները բավարար էին գիտակցելու, որ նոր իշխանությունը Փաշինյանի գլխավորությամբ ոչ միայն որևէ խոստում չի կատարել, այլ նրանց իշխանության շրջանում մեր հասարակ քաղաքացու կյանքը վատացել է։ Առաջ ասելով նշեմ, որ Փաշինյանը 3 մինոր թեզը առաջ քաշեց, որ տնտեսական հեղափոխության պատասխանատուն դա ոչ թե ինքն է ու իր կառավարությունը, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ժողովուրդը։ Սա ոչ այլ ինչ է, որ սեփական պատասխանատվությունը իր ուսերից կցելու քաղաքականություն։ Դեռևս 18-րդ դարից Մեծ Բրիտանիայում գործում է պատասխանատու կառավարության մոդելը (Responsible Government), և ով վազգոնե կառավարության ղեկավարը պետք է շատ լավ իմանա, որ երկրում ամեն ինչի պատասխանատվությունը կառավարությանն է և իշխանությանն է, և կարիք չկա տնտեսական աճը, աշխատատեղերի ստեղծումը, ներդրումները, տնտեսական հեղափոխությունը կապել ժողովրդի հետ։ Վաղն էլ տնտեսական աճ չի լինի, աշխատատեղեր չեն լինի, ներդրումներ չեն լինի, կասի դե գիտեք ինչ կա, ես ինչ մեղավոր եմ, խանութպանները ՀԴՄ չեն խփում, տաքսիստները հարկ չեն մուծում, աշխատողները բիզնես չեն սկսում, և այդպիսով պատասխանատվությունը կգցի ժողովրդի վրա։ Ինչպես նախկինում էր նշել, կասի 300,000-ը 800,000-ին ոնց պահեն, այն 800,000-ը անգյալ են, բիզնեսով չեն զբաղվում, հարկեր չեն մուծում, ոնց տնտեսական հեղափոխություն անեն։ Ամիսներ շարունակ Փաշինյանը և նրա կառավարությունը խոսում էին միլիարդավոր թալանված գումարների մասին, համատարած թալան, լապել, պետական գանձարանը դատարկել, հիմա մի տարի է ինքն է իշխանության, ուր են բայց գողացված գումարները։ Եթե մի պա մտածենք, որ այդ գողացված գումարները կան և շատ ապահով տեղում խորը տեղ թաքցված են, ապա արդեն մի տարի է Փաշինյանն է իշխանության, ժողովուրդ ջան, բայց գումարները ետ չեն թալա, այդ ավելացած գումարները ինչի թոշակ չի ավելանում, ինչի աշխատավարձ չի ավելանում, ինչի նոր գործարաններ չեն կառուցվում, ինչի ժողովուրդ ջան, ձեր կյանքը չի լավանում, հետևությունը մեկն է, կամ համատարած թալան չի եղել, կամ էլ հիմա ավելի մեծ թալան է սկսել Փաշինյանի ժամանակ, որովհետև ժողովրդի կյանքը գնալով վատանում է, դատեք ինքներդ։ Եվ մի կարևոր բանի մասին էլ եմ խոսում խոսել։ 3 վարչապետ Փաշինյան ազգային ժողովի ամբյունից ոչ ավել, ոչ պակաս իր ժամանակաշրջանը համեմատեց կամ իր կառավարումը անուղղակիորեն համեմատեց պապ թագավորի կառավարման և մարտահրավերների հետ։ Էդ ինչի այդքան համեց մեր վարչապետը, ինչու է իրան համեմատում պապ թագավորի հետ,
Կարայիրան Համեմատի Օկտավիանոս Օգոստոսի, Ալեքսանդր Մակեդոնացու, Հուլիոս Կեսարի, Նապոլեոն Բոնապարտի, լավ գոնե Տիգրան Մեծի հետ։ Ինչու այդքան համեստ։ Եվ վերջապես, ես չգիտեմ, վարչապետ Փաշինյանը իր գլխում աղքատությունը հաղթարել է թե չէ, բայց որ ինքը սկսել է խոսել պարտության պատասխանատվությունից և պարտության արմատները նրա գլխում արդեն խորը արմատներ են գցել, երևաց երեկվա իր ելույթից։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Առայժմ այսքանը, լավ մնացեք, ամենալավն ու բարին սիրելի հայրենակիցներ, կհանդիպենք առաջիկայում։